Ողջույն, ես Շամամն եմ, դուք գտնվում եք իմ Վալբրիսյան ալիքում։ Նախապես ասեմ, որ իմ ալիքում ես չեմ գովազդում կամ վաճառում դասընթացներ, թե ինչպես դառնալ որպես seller։ Այստեղ դուք կգտնեք բացառապես անվճար ինֆորմացիա, և մենք միասին կսովորենք զրոյից գրանցվել, մուտք լինել և շարունակել վաճառել Wildberries-ում։ Ալիքս չկորցնելու համար բաժանորդագրվեք և նկարագրություններում կիսվեք ձեր հարցերով, ինչպես նաև հետաքրքրող թեմաներով։ Ես դրանց անպայման հերթականությամբ կանդրադառնամ։ Ինչպես նաև կարող եք բաժանորդագրվել իմ մյուս ալիքներին և էջերին, ինձ կգտնեք YouTube-ում, Instagram-ում, Facebook-ում, Telegram-ում։ Բոլոր համապատասխան ալիքները կթողնեմ ներքևում։ Այս և հաջորդ վիդեոներում կսովորենք, թե ինչպես ընտրել ապրանք, ընտրված ապրանքի համար ինչպիսի փաստաթղթեր են պահանջվում, ինչպես ձեռք բերել դրանք, ինչպես ստեղծել կարտոչկա, լրացնել ճիշտ SEO, ինչպես հաշվել ապրանքի լոգիստիկան, կոմիսիան, ինչպես ստեղծել շտրիխ-կոդ, ինչ անել ապրանքի առաջխաղացման համար և իհարկե ինչպես ճիշտ գովազդ միացնել, բայց այս ամենը միայն հերթականությամբ։ Կետ առաջին։ Բացում ենք ԱԶ կամ ՍՊ, ստանում ենք ՀՎՀՀ՝ հարկ վճարողի հաշվառման համարանիշ։ Այնուհետև մոտենում ենք բանկ, մեր ԱԶ-ի կամ ՍՊ-ի համար բացում ենք հաշվեհամար։ Մինչև բանկում պատրաստ կլինի հաշվեհամարը, բացում ենք գնորդի էջ, այն նույն հեռախոսահամարով, որով որ պատրաստվում ենք բացել Wildberries-յան seller-ի էջ։ Անպայման այս երկու այդ հեռախոսահամարը, այս երկու կաբինետները միշտ կցված են լինելու միմյանց։ Հետագայում մենք կհասկանանք, թե դա ինչի համար է։ Հաջորդ քայլով մուտք ենք լինում VB Seller։ Այդ նույն հեռախոսահամարը լրացնում, ստանում հաստատման կոդ, հաստատում և հաջորդական քայլով մեր ՀՎՀՀ-ով հաշվեհամարից 50 000 ՀՀ դրամ փոխանցում ենք Wildberries-ի համապատասխան հաշվեհամարին և սպասում 5 աշխատանքային օր ռուսական օրացույցով, տոն, սգո օրեր և այլն հանած, մինչև կակտիվանա մեր կաբինետը։ Սակայն նշեմ նաև, որ այդ 50 000 ՀՀ դրամը, որը մենք փոխանցում ենք Wildberries-ի հաշվեհամարին, իրականում մնում է մեր կաբինետում։ Եվ ընթացքում մենք կարող ենք այն օգտագործել Wildberries-ում ներքին գովազդներ միացնելու համար, սակայն այդ մասին ավելի ուշ և ավելի մանրամասն։ Իսկ մինչ այդ բաժանորդագրվեք, կիսվեք ձեր կարծիքներով, գրեք մեկնաբանություններում ձեզ հուզող, հետաքրքրող հարցերի մասին, իսկ ես խոստանում եմ կիսվել իմ 4 տարվա աշխատանքային փորձով որպես Wildberries seller, իսկ իմ հաջորդ վիդեոները իրենց սպասեցնել չեն տա։ Մինչ հանդիպում, առայժմ։